Պարոն Դեսպան, ինչ հեռանկարներ ունեն Հայաստանի և Նիդերլանդների հարաբերությունները, ընդհանուր հետաքրքրություն ներկայացնող ինչ ոլորտներ կան, որոնց շուրջ երկու երկրները կարող են զարգացնել երկկողմ հարաբերությունները։ Կարծում եմ շատ կարևոր է նշել, որ Նիդերլանդները որոշել է Հայաստանում 2018 թվականին արդեն իսկ որոշեց Հայաստանում բացել դեսպանատոն, մի շարք նախագծեր արդեն սկսել են, թիրախավորել ենք տարբեր ոլորտներ, տարբեր սեկտորներ, նախ աշխատում ենք ժողովրդավարության տարածման և օրենքի գերակայության խնդիրների հետ կապված։ Այս պահին արդեն իսկ քննարկում են մի շարք ծրագրեր բազմաթիվ ՀԿ-ների հետ, քաղաքացիական տարբեր ներկայացուցիչների հետ, քննարկումներ ենք ծավալում, փորձում ենք հասկանալ ինչ կարող ենք անել օգնելու Հայաստանին այլ ավելի բարելավելու և զարգացնելու իր ժողովրդավարական կառույցների աշխատանքը։ Այնուհետև մենք աշխատում ենք նաև մարդու իրավունքների պաշտպանության ուղղությամբ, Նիդերլանդների համար հատկապես շատ կարևոր թեմա է։ Մեծ ուշադրություն ենք դարձնում նաև գյուղատնտեսության զարգացման մասին, որ Նիդերլանդները աշխարհում երկրորդ տեղն է զբաղեցնում Ամերիկայից հետո գյուղատնտեսական ապրանքների արտահանման ծավալներով։ Հետևաբար Նիդերլանդներում գյուղատնտեսությունը և մեր միջազգային քաղաքականության ոլորտում գյուղատնտեսությունը մեր հիմնական թիրախներից մեկն է, Հայաստանն էլ մեծ ներուժ ունի այդ առումով։ Նախ և առաջ ասեմ, որ դուք ուրույն գյուղատնտեսական միջավայրն ունեք, որը տարբերվում է հոլանդական միջավայրից, ձեր ամենա ցածր կետը ավելի բարձր է, քան մեր ամենաբարձր կետը երկրի, սանից պարզ է դառնում, որ հանգամանքները և պայմանները խիստ տարբեր են, բայց մենք հատկապես փորձում ենք ուշադրություն դարձնել համագործակցության և գործողությունների բոլոր հնարավոր ուղղություններին։ Եթե կան ներդրողներ, ապա որ ոլորտներով են հիմնականում հետաքրքրված և Հայաստանում գործարանների համար բարենպաստ դաշտ ստեղծելու համար ինչ անհրաժեշտ քայլերի կարիք կա։ Հոլանդական կողմից հետաքրքրությունը մեծացել է Հայաստանում ներդրումներ անելու համար։ Մի կողմից բազմաթիվ հոլանդական կազմակերպություններ կան, որոնք արդեն ակտիվ գործունեություն են ծավալում այստեղ, բայց կան նաև շատ հայկական կազմակերպություններ, որոնք և ոչ միայն նաև Հոլանդիայի հայ համայնքի ներկայացուցիչներ, որոնք ազգությամբ են, որոնք շատ մեծ հետաքրքրություն են Հայաստանում ներդրումներ անելու ուղղությամբ, ցանկանում են այստեղ որևէ բիզնես սկսել, այստեղ գործունեություն ծավալել։ Հայաստանի գյուղատնտեսական առավելություններից, ամենակարևոր առավելություններից մեկն այն է, որ Հայաստանն արդեն իրականացնում է ՀՍԵՊ համաձայնագրի բոլոր դրույթները, բայց Հայաստանը նաև Եվրասիական տնտեսականության անդամ է, որը ելի մեծ հետաքրքրություններ են առաջարկում այլ երկրների ներդրողների համար, կարծում եմ սա իրոք լուրջ առավելություն է։ Եվրոպական ներդրողները հատկապես, նրանք միշտ փնտրում են թափանցիկություն, նրանք փնտրում են անվտանգություն, ապահովություն, որն էլ հենց կարող է երաշխավորել բոլոր կայացված գործողությունների անվտանգությունը։ Իհարկե հիմնական հետաքրքրություն, հիմնական մոտիվացիան իհարկե հարկվճարել չի, այլ բոլորը փնտրում են հստակություն, բոլորին ընդհանրապես բիզնես գործունեություն ծավալելու համար շատ կարևոր է ապահովությունն ու հստակությունը։ Պարոն Դեսպան, Հայաստան, Եվրամիություն, համապարփակ և ընդլայնված գործընկերության համաձայնագիրը, ինչպես նաև դուք ձեր խոսքում նշեցիք, առավել հայտնի Սեպանով, արդեն 4 ամիս է իր մլի արժեքորեն ուժի մեջ է մտել, հետաքրքիր է սա ինչ նշանակություն ունի համաձայնագիրը Հայաստան Եվրամիություն հարաբերությունների համար, կարող ենք ասել, որ սա նոր որակի հարաբերություն է։ Պաշտոնապես համաձայնագիրը ուժի մեջ է մտել մարտի 1-ից այս տարվա, բայց որոշ գործողություններ իհարկե նախնական փուլում արդեն իրականացվել են, այնպես որ այն չի ասի, որ հսկայացավոր աշխատանք է իրականացվել այդ առումով, և հստակ հաստացի շոշափելի արդյունքները դժվար են չափել, որտեղ հստակ պատկեր ցավոք չունենք այս պահին։ ՍԵՊ-ի համաձայնագիրը ամփոփում է Հայաստանի հարաբերությունները ողջ Եվրոպայի հետ, Եվրամիության որպես ֆիզիկական հաստատություն, այնտեղ բազմաթիվ քաղաքական դրույթներ կան, քաղաքական հատվածներ, որոնք վերաբերում են գիտական համագործակցությանը, մշակութային համագործակցությանը, տուրիզմին և այլն, շատ տարբեր ոլորտներ են ներկայացված այնտեղ, բավականին լայն է համագործակցության շրջանակը, բայց կարծում եմ դա արդեն որոշակի պատկեր տալիս է, և հենց սա է այս համաձայնագրի կարևորը, մենք
արդեն համագործակցային կապ ունենք ստեղծված ԵՄ-ի եւ Հայաստանի միջեւ, ինչ վերաբերում է հոլանդացի կողմին, կարծում եմ բոլոր այն մարդիկ, որոնք հետաքրքրություն էին Հայաստանում ներդնելով, այնպես չէ, որ սպասում էին համաձայնագրի պաշտոնական ուժի մեջ մտնելն, բայց համաձայնագիրն այսօր հնարավորություն է տալիս օրը գործողություններ իրականացնել, ինչ մշակութային փոխանակման ծրագրեր իրականացնել երկու կողմերի միջև եւ այլն, այնպես որ հիմնական մարտավրը ոչ թե ՍԵՊԱ համաձայնագրի արդեն իսկ տված շոշափելի արդյունքն է, այլ հասկանալը, թե ինչ կերպով կիրառել, որ Հայաստանի համար այն առավելագույնս արդյունավետ լինի։ For the EU, with all respect, Armenia is of course